А что за люди, которые играют с миссией, которые там и тема, как она там и делали, и тут там была антинета, за люди, очень много, она как и смогла, как она там и делали. Մոտեցումները մի շարք բավական պոպուլյար խնդիրների վերաբերյալ։ Նախ կցանկանեմ երկու խոսք ասել այս էմբլեմի մասին։ Առաջ անգամ այն հրապարակվել է 18-րդ դարում ֆրանսիացի մանկական օրթոպեդ Նիկոլյան Անդրի կողմից, և ինչպես տեսնում եք, ծառին հանդեպ ոչ մի ագրեսիա չի կիրառում, ոչ մեկ մասաժ չի անում, ոչ մեկ չի հատում ծառ, ուղղակի ուղղորդող շուտին կապել են, և մնացած գործը անում է բնությունը։ Ասեմ, որ այս պրինցիպը շատ ավելի օգեհարազատ է ժամանակակից օրթոպեդիային, քան այն օրթոպեդիային, որ եղել է 20-30 տարի առաջ։ Սա մանկական օրթոպեդն է, Նիկոլյան Անդրի, 18-րդ դասը, գիրքն է, որտեղ նա հրապարակեց այդ էմբլեմը։ Ասենք, որ մանկական օրթոպեդի դիմող կոնտինգենտից մեն 10% կարիք ունի որևէ վիրահատական միջամտություն, 20% կարիք ունեն որևէ կոնսերվացիա միջամտություն, դա կարող ենք փորձետավորում, դեղորայքային ուժում և այլ, և 70%-ը ինչքան տարօրինակ ջնջի փաստացի առողջ մարդիկ են, հարց առաջանում, ինչու են դիմում այդ առողջ մարդիկ բժիշկին։ Առաջին պատճառը, որ վախենում են որևէ բան բաց թողել, օրինակ ենթադրում են, որ հաղթահարթությունը կարող է ինչ-որ խնդիր առաջացնել, հետագա կյանքում երեխան ցավեր ունենում ֆիզիկական ակտիվությունից հետո ծնկներում, էլի վախենում ինչ-որ բան բաց թողնել, հարևանն է խորհուրդ տալի, տատիկներ, պապիկներ, երեխան նման չի հասակակիցների, 15-20 մետր ավելի կորոտ է, արդեն անհանգստություն առաջացնում ծնողների մոտ, ու որ դեպքում ծնողները ասում են, եթե այս ժամանակին գնայի բժշկի մոտ, այս խնդիրը չէ լինի, դրաման ես հիմա եմ տանում։ Հաջորդ պատճառը դա ծնողը ինչ-որ նոր բան շոշափում երեխայի մարմնի վրա, ու սկսում է կասկածել իհարկե ինչ-որ չարորակ հնարավորության մասին, ինչ-որ ուղուցքի մասին, ախոր բերում է բժշկի մոտ, շատ հազվադ է հանդիպող։ Երևույթ, երբ որ ուղղակի բերդական այց ընդհանուր զննում օրթոպեդի կողմից, երբեմն են կարիք ունեն երկրորդ կարծիք ստանալու, այսինքն գնացել մի բժշկի մոտ, ինչ-որ մի ախորոշում է տվել, գնում են ուրիշ տեղ, պարզվում է, որ երեխան առողջ է, և ամենածանր կոնտինգենտը ծնողներ, որոնք արդեն իրենց երեխային ախորոշումը դրել են, ռենտգեններ արել են, նախնին արել են, գալիս են, որ ու պահանջում են, որ երեխան իրենց բուժես։ Ընդ որում, եթե չի հաջողվում համոզել ծնողին, որ երեխան առողջ է, իրեն գնում և քթում են այն բժշկին, որը որ մեծ ուրախությամբ սկսվա բուժել։ Ու առաջին խնդիրը, որը բավականին մեր բոլորը հանդիպել են, հաղթահարթություն կոչված խնդիրը, այսօր այդ խնդիրը դիվանություն չի համարվում, երբևից է կյանքի ընթացքում խնդիրներ չի առաջացնում, և համարում են որպես նորմալ տարբերակ, և պատճառը դրա երկուսն են, առաջինը կապանային գերձգելիություն, կարող են բոլորը ստուգել, բուտմատը փորձեք հասցնեք նախաբազկին, սովորաբար մոտ 70%-ի մոտ, այն մոտ 2 սանտիմետր հեռավորության վրա մնում, որոշ մարդիկ 30%-ը պոպուլյացիայի ունեն կապանային գերձգելիություն, և հասնում է նախաբազկին։ Ինչ է պետում մենում նման երեկույթ ժամանակ, որնակ երբ որ երեխան կանգում է իր քաշը հեղափոխն է գորքի վրա, կամարը հարթվում է, նույն բանա տեղին մենում, ինչ-որ ձրակում, բայց երբ որ կանգում է մատերի վրա կամ նստած է նագուստեն չկա, կամարը վերականգնվում է։ Եվ երկրորդ
տարբեր հասակ, նույնն է կամարը կարողանում նաև տարբեր բարձություններ կան նորմայի տարբերակը։ Ընդհանրապես կամարը ձևավորվում է մինչև 5-6 տարեկան, մինչև այդ, որ երեխաները հաթաթաթ են դեռ, նույնիսկ եթե ինչ-որ կորուստ կա, դա արդեն պետք է կասկածել որևէ պաթոլոգիա։ Եվ ասեմ, որ ամեն 5-7 երեխայի մոտ մոտավորապես կամարը ընդհանրապես չի ձևավորվում, բայց դա ոչ մի խնդիր հետագա կյանքում չի առաջացնում։ Ու նշեմ, որ հարթաթաթության դեպքում, այսինքն ստելկաները, այդ գիմնաստիկաներ, մասաժներ, հատուկ կոշիկները չեն կարող ձևավորել կամարը, քանի որ այն է, ինչ բնությունը մեզ տվել է։ Որոշ դեպքերում կարիք ունի դիմել բժշկի, եթե ոտնաթաթը ռիգիդ է, եթե առկա է ցավ ոտնաթաթի մեջ կամ խիստ արտահայտված է, կողքից երևում է, առաջին երկու դեպքի հետևանք կարող է լինել տազար կարիշին կոչված հիվանդությունը, երբ տազար ոսկրերի սերտաճումը տեղի ունենում կամ ոսկրերի սերտաճում, և այդ ոսկրերի կպումը կարող է ցավ առաջացնել։ Օրինակ, այստեղ կարիշին է, այստեղ էլ երուններ իրար են կպում և ցավ են առաջացնում։ Եվ երբ խիստ արտահայտված է, հանգարում է ոտքի բիոմեխանիկան, արտահայտեցնենք կրնկի վայգուս դեպի դուրս տեքում, նման դեպքում կարիք ունի դիմել բժշկի և ստանալ համապատասխան խորհուրդներ։ Իսկ մյուս խիստ արտահայտվածության պատճառ կարող է լինել ուղայած վեգոսը կոչված հիվանդությունը, որը հիվանդություն է և բնորոշվում է ոտնաթաթի անատոմիայի խանգարումով, տեսնենք, որ վեգոսկը ուղարյաց է։ Մյուս խնդիրը ծուղթաթություն, բայց չակերտավոր, որտեղ դա իրական մնացին ծուղթաթության հետ ոչ մի կապ չունի։ Այս չակերտավոր ծուղթաթության առաջացման պատճառը կարող է լինել երեք մակարդակով ոտնաթաթի, սրունքի և ազդրի։ Ոտնաթաթի դեպքում ակայողակի ոտնաթաթի առաջանում հատվածի արբերում, որը ոչ մի ֆունկցիոնալ խնդիր չի առաջացնում և կոշիկ և կոնֆլիկտ չի առաջացնում, և հետազոտությունը ցույց են տվել, որ բուժես թե չբուժես, միևնույն է նույն տոկոսն է ռեցիդիվի արկա, այսինքն բուժես թե չբուժես, միևնույն է, որ ոտնաթաթիկը ուղվում է իր բնական դիրքն ընդունում։ Եվ հաջորդ պատճառը, որ արկա է ոսկրի, սրունքի կամ ազդրի ներսային պտույտ, այսինքն վերևի և ներքևի հատվածը որոշակի անկյան տակ են գտնում, որ հետևանքով ներքևի հատվածը դեպի ներսանան է։ Ու շատ հմուտ ճակերտավոր հարևաններ և որոշ մանկական բժիշկներ խորհուրդ են տալիս կոշիկները թարս հագցնել, չգիտեմ ով է փորձել կոշիկները թարս հագցնել, եթե ինչ-որ մեկը 10 րոպե նույնիսկ հագնի, նման առաջարկներ չի անում։ Մյուս խնդիրը այսպես կոչված բալերինայի ախտանիշը, երբ երեխան սովորական իր բնական ձևով քայլում, մեկը սկսում է թաթիների վրա զսպանակաձև քայլել, դա ավելի շուտ ոչ թե դա հիվանդություն չի, դա կարելի ասել սովորություն է, չգիտեմ, վատ թե լավ, ավելով սովորություն է, ու մինչև 7-8 տարեկան սովորաբար դա անցնում է։ Իհարկե նման այսպես կոչված ոտնաթաթի էկվինուս հանդիպում է որոշ հիվանդությունների ժամանակ, դա դեցեպեն է, միևնույն գոցելեն է, բնածին ծուղթաթության կոմպոնենտներից մեկն է։ Ոտնաթաթի վարուսային և վարուսային, սկոյն վերջույթների վարուսային և վարուսային դեֆորմացիաները, ընդհանրապես որ երեխան ծնվում է և ներարկանդային զարգացման ընթացքում, երեխային ավելի հարմար է, որ ոտքերը լինեն, ունենան վարուս, այսինքն լինեն օյաձև, այդպես ավելի հեշտ է բողոքել արգանդում, և մինչև 2 տարեկան երեխաների մոտ վարուսը համարվում է ֆիզիոլոգիական, իսկ 2 տարեկանից հետո մինչև 10 տարեկան ինչ-որ պատճառով ոտնաթաթերը գրկցվում վերջույթներ ունենում են վարգուսային դեֆորմացիա, որը նույնպես ֆիզիոլոգիական, և շատ դեպքերում որ ծնողին հարցնես, իսկ դուք ունեցել եք նման
խնդիր եւ փոշի վերեք փոքր շատ դեպքում դիմա դրական պատասխան ավելի շուտ դա գենետիկ բնութական եւ նույնիսկ հիշացնեմ որ նման նույն դեպքում դրա դեպքում նույնպես մասաժներ փոշիկներ ինչ որ հատուկ միջոցառումները ոչ էֆեկտիվ են եւ նույն տարածությունը պատճառում երեխան եւ մի շարք խնդիրներ հեշտ կարելի է լուծել ուղղակի որակով եւ ճիշտ ձևով քոշիկ ընտրելիս կանոնները շատ հեշտ են ու հեշտ իշխող են առաջինը որ քոշիկը ցանկալի որ նույնիսկ մի քիչ փոքր մեծ լինի փոքր քոշիկը միշտ առաջացնում է կոնֆլիկտ քոշիկը ճիշտ կառուցվածքով գործարանային ճիշտ կարած քոշիկը ունի բնական իր սուբինատորը եւ կրունկը կոշտ սուբինատորը տալիս է տրաֆիկին բնական կամարը իսկ ամուր կրունկը թույլ չի տալիս որպեսզի կրունկը փախտի դուրս առաջնաբար նույնիսկ արտահայտված հարթատարության դեպքում ճիշտ քոշիկը կարող է որոշ գանգատները անել եւ երևույթ եւ երեխաներ հարցնում տանին ծիծաղ քոշիկներ աղջիկներին հարցնում ինչ որ աղջիկներով քոշիկներ որոնք որ մանկական ոգի համար ներում ասած շատ անհաջող են եւ հիշացնեմ որ այս ստելկաները ներդիները հատուկ քոշիկները օրթոպեդիկ շատ տարաճ են երեխայի համար ստիպում են իրեն զգալ հիվանդ եւ շատ անհաջող են եւ ոչ էֆեկտիվ ընդհանրապես լավագույն բուժում է լավագույն ֆիզկուլտուրան դա իր առօրյա ֆիզիկական ակտիվությունն է եւ ցանկալի է միշտ զերծ մնալ չհիմնավորված բուժումից ու առողջ մարդուն բուժելը համ հիվանդի համար բավական տհաճ է եւ ինչպես սկսեցինք սկզբից որ բնությունը եւ ժամանակը թույլ են տալիս խնդիրը լուծել անցավ հուսալի եւ էֆեկտիվ շնորհակալություն հարցեր եթե չկան ավելի շուտ ցավալի հետ հոգնածության բնույթին կապաները որտեղ ընդհանուր բոլոր կապաները գերձգվում են մկանները ավելի մեծ մակրոսկոպով են աշխատում իսկ այդ դեպքում նպատակահարմար չի նույն այդ ներդիները մեծահասակի համար ճիշտ է ավելի հաճելի ճիշտ փոշիկ ընտրել այն ոնց որ նկարագրեցի որ սուպինատորն ունենա օրտային փոշիկները սովորաբար հա հիմնականը դա լինում բավարար ընդհանրապես պետք է որոշեք ցանկան մոտում ցավը ինչից առաջացած հարցով կապումի հարթատարությունը ես հարցնում եմ անգամից արդյոք հարթատարությունը չի կարող հանդիսանալ առաջին մատի հարուստ ոչ այլ գենետիկ խնդիրը որը կապանային գործիքի հետ կապ չունի շնորհակալություն